Որ փուլում ձեզ ստիպեցին դուրս գալ կամ հանեցին աշխատանքից։ Կարճ դեպքում ասեմ, Նաիրիտ ընդունվելու առաջին իսկ օրվանից ես ինձ առաջ խնդիր դրեցի, որ պետք է ծանոթանամ Նաիրիտում եղած պրոբլեմների հետ, որոնք այս պահին գոյություն ունեն, եւ զբաղվում այդ պրոբլեմների լուծմամբ։ Իմ առաջարկությունները արդեն սկսվեցին, այսպես ասած, դժվարությունները արդեն սկսվեցին այդ պահից։ Իմ ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ այդ պահին կային մի քանի շատ լուրջ պրոբլեմներ։ Պրոբլեմներից մեկը դա լակ էթինոլի պրոբլեմն էր։ Մոտավորապես 1000 տոննա լակ էթինոլ էր կուտակվել պահեսներում, որը շատ դյուրավար նյութ էր, ինքնաայրվում էր, ինքը իրեն այրվում էր, որովհետև ներսում անընդհատ քիմիական ռեակցիաներ էին ընթանում։ Սովետական տարիներին դա Ռուսաստան էին ուղարկում, լակետինոլով ներկում էին նավերի ջրածածկ հատվածները, որպեսզի ջրի մուրներ, ջրային կենդանիներ, խեցիներ բան նավերի այդ հատվածներին չկպնեին։ Դրա համար հսկայական քանակությամբ լակ էթենոլ էր կուտակվել եւ անհրաժեշտ էր այդ խնդիրը լուծել։ Անընդհատ տեղային լոկալ բռնկումներ էին առաջանում եւ անընդհատ այդ խնդիրը իրեն զգացնել էր տալիս, բացի այն, որ տեղային մակարդակով էր խնդիրներ առաջանում, մի քանի անգամ էլ ինքնահայտեց եւ շատ բարձր բանով, շատ մեծ ծավալներով, օրինակ այստեղ իմ մոտ կա 17 թվականի տարվելու այդ պրոցեսը, այս օրինակ նկարը։ Լակ էթինոլի խնդիրը լուծելու համար ես առաջարկեցի, աշխատեցի լակ էթինոլի հիմքի վրա ստանալ ներկեր հերմետիկներ եւ ջրամեկուսիչներ։ 600 կիլոգրամ ներկստացանք։ Դժվարությամբ է դա արվում, որովհետև կարծես թե տրամադրված չէին։ Ինչու էին այդպես վատ տրամադրված, որովհետև գործարանում ստանում էին ցածր աշխատավարձ, որովհետև պարապորդի մեջ էին անընդհատ լինում հաճախակի եւ տարին 2-3 անգամ էին աշխատավարձ ստանում, այսինքն աշխատավարձը չէին ստանում, բացի այդ գործարանում աշխատում են 10-ից, դա մոտ 12 թե 15 հատ փոխտնօրեններ էին ընդունել գործի, որոնք ստանում են 3-4 միլիոն դրամ աշխատավարձ։ Սա այն դեպքում, երբ սովետական տարիներին Նաիրիտը տալիս էր 100 000 տոննա մոտարապես կաուչուկ եւ բազմաթիվ այլ քիմիական նյութեր, քացախաթթու 40 000 տոննա քացախաթթու էր արտադրում, ուղարկում էր պոլիվինիլ ացետա գործարան, ացետատային կլեներ էին ստանում, մի մասը ուղարկում էին կիրովական ացետատային մանրաթելեր էին ստանում, ուղարկում էին Անգլիա, այսինքն բազմաթիվ թթուներ էին ստանում, աղաթթու, յանտարնաթթու, մրջնաթթու, ժավել մավելը դեռ չհաշված, այսինքն բազմա այդքան արտադրանք էին տալիս, կար մի հատ գլխավոր տնօրեն, մի հատ արտադրական տնօրեն, մի հատ գլխավոր ինժեներ, երկու հատ էլ փոխտնօրեն։ Ուրեմն 100 000 տոննայից ավել արտադրանք են տալիս, երկու փոխտնօրեն ունեն, երբ արտադրանք ընդամենը 5000 տոննա արտադրանք են տալիս, ունեն 15 հատ, 12, 15 հատ փոխտնօրեն, ստանում են այդպեսի հսկայացավալ աշխատավարձեր, գնա ասաթող այդ միլիոններ ստացողներ այդ գործերը անեն, բան այդպեսի դժգոհություններ կան, ընդհանուր ատմոսֆերան, ընդհանուր ատմոսֆերան բարենպաստ չէր, բացի դա այդ պահին տեղի ունեցավ մի երևույթ, որը նույնպես խիստ բացասական ազդեցություն ունի, ընդունում էին, ուրեմն գործարանը թեկուզ թաղված էր պարտքերի մեջ, աշխատավարձեր չէր կարողանում վճարել, բայց 5, 6, 7, 800 հոգի սկսեցին ընդունել աշխատանքի եւ բոլորը ասում են, որ սրանք բոլորը ծանոթ բարեկամներ են, այս ղեկավարների ծանոթ բարեկամներ են եւ նրանք տրամադրված են գործարանը գիտակցաբար տանել սնանկացման, արդեն իրենց չի հետաքրքրում ինչ կլինի ապագայի մասին, այլ չեն մտածում, մտածում են ոնց որ ասած գործարանը պետքա տանել սնանկացման կանգնեցնել, ոնց որ ասած առ ու փախի հոգեբանություններ իշում, իրենց տանոտ բարեկամներին վերել լցրել էին այնտեղ, հետո երբ զեկուցագրի մասին խոսեմ, դուք հասկանաք թե ինչի մասին է, որոնք բարձր աշխատավարձեր են ստանում, իսկ տասնյակ տարիներով աշխատող կադրերը անհամեմատ ավելի ցածր, դա էլ լրացուցիչ դժգոհություններ, լրացուցիչ լարվածություն, լրացուցիչ այդպեսի խնդիրներ, շատ անբարենպաստ բարոյական հոգեբանական մթնոլորտեր։ Եվ երրորդ խնդիրը, որի համար էլ ինձ աշխատանքից ազատեցին, երրորդ խնդիրը հետեւյալն էլ, քլորոպրենի արտադրամասում նկատեցին բազմաթիվ տեխնիկական եւ արտադրական բնույթի թերություններ, եւ այդ
մասին սկսեցինք զեկուցել ղեկավարությանը, գլխավոր տնօրենին ես անդադար զեկուցում էի, այդ մասին, որ այդպիսի խնդիրներ կան, պետք է մի բան անել։ Զեկուցագիրը վերաբերում է կլորոպրենի արտադրության մասին, Դրա համար են խառնվել արտադրական տնօրենները, որ մենք պատասխանատու ենք։ Դու 20 միլիարդ դրամի վնաս ես բերում ցույց տալիս։ Դա քիչ է, հլը մի հատ էլ պահիչուն է եղել 4 զոհ է եղել։ Դա քիչ է, վթարի հետևանքների վերացնելու համար 1.5 միլիոն դոլար փող ենք ծախսել։